Armenia Avia ընկերությունը Նուբար Շակերյան ընկերության է թեմատեղ ապրիլի 10-ին գործարկել են նոր կանոնավոր չվերթ Երևան-Բեյրութ-Երևան ուղությամբ։ Armenia Avia ընկերության չվերթի առանձնահատկությունը մատչելի տոմսերն են՝ $320 2 ուղությամբ, 30 կիլոգրամ ուղեբեռը եւ օթանավում մատուցվող բարձրակարգ ծառայությունները, տաքսնուն, տեղական արտադրության գինի, գարեջուր եւ այս ամենը անգամ էկոնոմ դասում։ Չվերթերը իրականացվելու են բարձրակարգ Boeing 737-500 եւ 737-700 օթանավերով։ Արամ Գրիգորյան այս չվերթի առաջին ուղևորներից էր։ Երևանից ուղիղ Բեյրութ ազգային փոխադրող Armenia Avia ընկերության Boeing-ը ապրիլի 10-ի առավոտյան վայրէջքը կատարում Բեյրութի Ռաֆիկ Հարիրի անվան միջազգային օթանավակայան։ Առաջին չվերթի առաջին օթանավին դիմավորեցին հատուկ արարողակարգով։ Հայաստանի ավիաշուկամտած նոր ազգային փոխադրող Armenia Avia ընկերությունը այս քայլով ընդլայնեց իր չվերթների աշխարհագրությունը։ Սա կարևոր է ոչ միայն տնտեսական շահավետ ակնկալիքների տեսանկյունից, այլև հայ-լիբանանական բարեկամական կապերի, քանի որ հենց այս երկրում է ապրում հայկական սփյուռքի ամենաակտիվ ու ամենամեծ համայնքներից մեկը։ Այս նախաձեռնությունը հիմնական նախաձեռնություն է ավելի ևս համրաբնդելու Լիբանան-Հայաստան գոյություն ունեցող սերտարապետությունները, հայաստանի իշխանությունները ցերկ կերգարեն այդ Լիբանանի իշխանությունների կողմը երկարաց ցերկը գուկան վերցնելու եւ ասելու, որ մենք այս մեծաթիվ եւ աշխուժ քաղուտի ներգայություն ունեցող քաղաքի հետ կուզենք մեծ եւ ամբողջական հարաբերություն ունենալ։ Լիբանանահայերը մինչ այս չվերթը այլ ընտրանքային լուծումներ ունեին իհարկե Մոսկվայով եւ Դուբայով, սակայն Armenia ազգային փոխադրողի ուղիղ առաջարկը զգալի կավելացնի երկու երկրների զբոսաշրջային հնարավորությունները, մանավանդ որ գնային ողջամիտ եւ ճկուն առաջարկներ են գործում։ 80 пассажиров на борту, назад 90 пассажиров. Это говорит о том, что есть потенциал, есть просто это направление. И мы со своим партнером сделаем максимально все возможное для того, чтобы как можно больше создать условий комфорта для пассажиров, и чтобы летали они как можно дешевле между Ереваном и Бейрутом. Неделю будет пока что два рейса в неделю, но начиная с июня месяца мы запускаем третий рейс, а в июле будет четыре рейса в неделю. Ուղևորները Երևանից Լիբանանի մայրաքաղաք կարող են հասնել 2 ժամում Boeing 737-500 օթանավով։ Հայաստանի եւ Լիբանանի միջև վիզային ռեժիմ չի գործում։ Սա եւս մեկ հնարավորություն է հեշտ եւ առանց խոչընդոտների փոխայցելություններ կազմակերպելու համար։ Armenia անվանվամբ օթանավը պիտի շաբաթական մի քանի վայրեջքներ կատարի Բեյրութի օթանավակայանում եւ նաեւ իմ ցանկությունն է, որպեսզի այդ անվանումով օթանավերը հնարավորինս տարբեր ուղություններով թռիչքներ իրականացնեն, քանի որ դա շատ կարևոր է ներկայացնելու Հայաստանի Հանրապետությունը։ Լիբանանը եւ Հայաստանը բազմաթիվ թելերով կապված են միմյանց եւ այս թռիչքը լինելու է լրացուցիչ ամուր կապող թելերից մեկը, որը պետք է նպաստի Հայաստանի եւ Լիբանանի հարաբերությունների զարգացմանը եւ նաեւ Հայաստանի եւ Լիբանանահայ համայնքի կապերի հետագա խորացմանը։ Armenia Avia ընկերությունը առաջիկայում նոր ուղություններ կառաջարկի, դրանք եվրոպական խոշոր հանգույցները կկապեն Երևանի հետ, ուղևորությունը ավելի մատչելի եւ հարմարավետ դարձնելով հատկապես զբոսաշրջիկների համար, ովքեր մշտապես գերադասում են ուղիղ կապը եւ կար ժամանակահատվածը շրջագայության ընթացքում։ Արամ Գրիգորյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր, Լիբանան։